Հա, պատասխան եմ ձեզ։ Եթե նավը այսօրվա հանդիպումից ավելի մանրամասն ինչ անդրադարձ է դատել կոնկրետ նայրիտի համար։ Շատ լավ, կոնկրետ նայրիտի համար ես ձեզ համալիր պատասխան կարող եմ տալ եւ խորքային, որովհետեւ իսկապես գործը հասել է ավարտական փուլին։ Վաճառվել է 3-րդ ացետիլենային կաուչուկի արտադրության հոսկագիծը Չինաստանին։ Երբ որ Չինաստանը մեր շուկան էր։ Երբ հա վաճառվել։ Երևի այտենց 4 տարի կլինի, 5։ Այդքան, չէ՞։ Հա։ Ուրեմն վաճառվել է անհիմն։ Վաճառվել է միջազգային նորմերի խախտումով, որովհետև այդ նոու-հաուն, որ մենք ունենք, մենք դա գնել ենք, նոու-հաուն համար վճարել ենք։ Գիտեք, որ նայրիտը ստեղծել է 45-46 թվականներին ամերիկյան դյուպոնը։ Բութադիենային արտադրություն նոու-հաուն նույնպես մենք գնել ենք, նույն Սովետ Միությունը, մենք ով ենք, որ բան գնենք Սովետ Միությունը։ Եվ վերցնում են, ուրեմ, որպես հոսկագից վաճառում են շատեժան, ամենայն հավանականությամբ կողքից գումարներ իրենք ստանում են, որովհետև այդքան էժան չէին վաճառի, եւ մեր մասնագետները այնտեղ ոտի են կանգնացնում արտադրությունը, հայտարարում եմ ձեզ, առանց մեր մասնագետների նայրիտը այնտեղ չէր կարող աշխատել այդ հոսկագիծը, պարտադիր էր մեր ուղեղը, եւ արդյունքում 30,000 տոննա տարեկան այսօր այդ մի հոսկագիծը երևի չինացները բազմացրել են, գիտեք, չինացները բազմացնելու մասնագետ են, չէ՞, ոնց որ երեխան են բազմացնում, նենց է ցանկացած հոսկագից տնում ու բազմացնում են, ինչ որ հատուկ ոչ սեռական ակտերով, ամեն դեպքում կատակը կատակ, բայց չինացները 30,000 տոննա այսօր կաուչուկ են արտադրում, գիտեք ինչ, մենք ծիծաղում ենք, չէ, բայց դա մեզնից գնաց, դուք 30,000 տոննա, եթե մենք կաուչուկ վաճառենք, գիտեք բյուջեն ինչքան փող կգար։ Ինչ են վաճառել այդ հոսկագիծը, թող որոնը մեկը բացատրություն տա։ Կարճ ասած, բացի հոսկագծից այսօր շարունակում է այլանդակ վաճառքը կաուչուկի սնանկության կառավարիչի կողմից, իհարկե, Կարեն Կարապետյան կոչվածը վերցրեց և սնանք հայտարարեց նայրիտը, խապեց մեզ, նախ տենդեր հայտարարեց, մեր հոլդինգ ամիջապես տենդերի փաստաթղթերը տվեց։ 2017 թվականի հունվարին տենդերներ, տենդերից առաջ սնանք հայտարարեց, տենդերը տեղի չունեցավ, իսկ սնանք հայտարարեց, բնականաբար սնանկության կառավարիչ իրավունք ունի, ինչ ուզում է վաճառի։ Նա հայտարարում է, որ ես վաճառում եմ միայն ավելորդ բաները, բայց մեր հետ դու խորհրդակցում ես ավելորդ են դրանք, թե չէ։ Ես ամենայն պատասխան հայտարարում եմ, մի քանի 100,000 դոլարի համար վաճառվել են 2 խոշոր օբյեկտներ նայրիտի ներսում, որը մեր բեռը 10 միլիոնով ավելացրել է, հիմա մենք պետք է 10 միլիոն ծախսենք, որ դրանք բերենք, վերականգնենք, ճիշտ է, 10 միլիոն դոլար, հա, ճիշտ է, միտինգ, բայց դրամ չէ, ճիշտ է, միտինգները միջոցով մենք կարողանում ենք ուշադրությունը հրավիրել օրգանների եւ թույլ չտալ, մենք ասել ենք նկատում նայրիցիները, փառք Աստծո, նայրիցիները, գիտեք, իրենք լավ են հասկանում նայրիտի մասը եւ մեր հետ հավասար պայքարում են, էլի, այսինքն, այո, նայրիտի վիճակը լավագույնը չի, բայց հենց որ կարելի է վերականգնել, եթե այսօրվա հանդիպումը կոնկրետ ինչ թիվ է ներդրումների Վանաձորի մասին է խոսքը, թե նայրիտի, չէ, չէ, Վանաձորը նորից եմ ասում, մի ժամ առաջվա խոսակցությունը ուղղակի ոգևորացինք, որ կարող ենք զբաղվել Վանաձորով, ոչ մի բան չեմ կարող ձեզ ասել, նայրիտը ասեմ, մեր աուդիտի արդյունքում մենք հայտարարեցինք 100-ից 120 միլիոն մեր հոլդինգը ներդրումա սեփական գումարներ էներգետիկ բլոկները վերակառուցելու համար, այդքան դոլար, եվրո, ես եվրո եմ խոսում, 127-128 միլիոն եվրո մենք պատրաստ ենք ներդնել բութադիենային արտադրության վերականգնման վրա, եւ 20-30 միլիոն եվրո հարակից արտադրություններ, որոնք շատ արագ փող կբերեն եւ կօգնեն մեզ, որ մեր դրած գումարների մի մասը արագ վերադառնա, որովհետեւ կաուչուկի արտադրությունը մեզ արագ փող չի տալու։ Ես անկեղծ եմ ձեզ ասում, ես ծանում եմ հայրենասիրական մղումներով, իսկ իմ գործընկերները, քանի որ մասնագիտացված ընկերություններ են, իրանք էլ շատ հետաքրքրված են մասնակցելու
նայրիտի վերականգնմանը զուտ որպես քիմիական արդյունաբերության ասեր, բա ինքը շատ արագ փողը չի վերադարձնի, սակայն հարակից արտադրությունները մեզ կօգնեն։ Մենք նայրիտում ունենք Green City մի հատ ծրագիր, որը մի մասը առանձնացնելու ենք եւ էկոլոգիական արտակարգ մաքուր մի կենտրոն ենք ստեղծելու, եւ ընդհանրապես նայրիտի վերականգնման վրա ես որպես էկոլոգիայի մասնակետ հայտարարում եմ, բարձրագույն ժամանակակից մեթոդներով ենք մենք արտադրությունը դնելու, որ էկոլոգիական խնդիրներ չառաջանա։ Մենք դեմ ենք զոդի այդ բանի ամսարի շահգործմանը, որտեղ մենք գիտենք, որ այնտեղ էկոլոգիապես ամենավատ ուղին են ընտրել, հասկանում եք։ Այնպես որ այդ առումով նրանք, ովքեր վախենում են նայրիտի աշխատանքից, որ նորից Երևանը կլինի այն վիճակում, ինչ որ 80-ականներն, ես պատասխանատու հայտարարում եմ, որ մենք գիտենք ոնց անենք, որ այդ վիճակները չկրկնվեն։